Երևան Սևան միջպետական ճանապարհին գտնվող քանդակագործ Դավիթ Բեջանյանի անվերջության ժապավեն հուշարձանն է։ Քիչ հեռու գտնվում է Խաչատուր Հակոբյանի արձագանք քանդակը։ Այսուհետ երկուսն էլ կլինեն տեսախցիկների 24-ժամյա հսկողության տակ։ Նախկինում երկուսն էլ մի քանի անգամ ենթարկվել են վանդալիզմի։ Վերականգնման աշխատանքների ավարտից հետո պատմամշակութային արգելոց թանգարանների և պատմական միջավայրի պահպանության ծառայություն ՊՕԱԿ-ը նախաձեռնել է տարածքի բարեկարգումը և անվտանգության գերժամանակակից համակարգերի տեղադրումը բացառելու համար հուշարձանի նկատմամբ վանդալիզմի դեպքերը։ Հաշվի առնելով, որ երկու արձաններն էլ վերականգնման անհրաժեշտությունը այդ արձանների առաջացել էր վանդալիզմի հետևանքով, և երկու արձանն էլ ժամանակի ընթացքում վնասվել էին և թալանվել էին, հաշվի առնելով, որ պղնձից էին, անհրաժեշտություն առաջացավ, բնականաբար վերականգնումից հետո չենք կարող չմտածել նաև դրանց հետագա պատշաճ պահպանության վերաբերյալ, որովհետև վտանգ կար, որ նույն բանը կարող է կրկնվել։ Պատմամշակութային արգելոց և պատմական միջավայրի պահպանության ՊՕԱԿ-ի արտաբյուջետային միջոցների հաշվին նոր անվտանգության տեսախցիկներ են տեղադրվել երկու արձանների մոտ։ Սրան զուգահեռ հուշարձանի տարածքում լուսավորության խնդիրը ևս կլուծվի։ Այս տարի համապատասխան միջոցներ տրամադրվեցին և արդեն մրցույթը կայացել է, ունենք հաղթող կազմակերպություն։ Առաջիկա օրերին արդեն այդ աշխատանքները կսկսվեն նաև տարածքի լուսավորության հետ կապված, իսկ ներքևի արձանի արձագանքի լուսավորությունը նախորդ տարվա բյուջեով էր նախատեսված, և դրանք արդեն նույնպես սպասելով ամբողջական համակարգերի, անվտանգության համակարգերի տեղադրմանը, դրանք նույնպես առաջիկա օրերին կտեղադրվեն, և մեր համերկրացիները կարող են նաև գիշերով հիանալ արվեստի գործերով։ Վանդալիզմի դեպքերը բազմաթիվ են, նշում է մասնագետն ու հիշեցնում վերջերս տեղի ունեցած դեպքերից մի քանիսը։ Թումոյի այգում տեղադրված Սարգիս Բաղդասարյանի հեղինակած Լորեցի Սաքոյի քանդակը երկու տարի առաջ վանդալիզմի ենթարկվելուց և վերականգնվելուց հետո վերադարձվել է Դսեղ գյուղ։ Դա ավելի վաղ էր վանդալիզմի ենթարկվել, իսկ վերջին նախորդ տարվա վանդալիզմի դեպքերի մասին կարելի է հիշել բարերարների պուրակից, ճիշտ է դրանք պատմության մշակույթի հուշարձանի կարգավիճակ չունեին այդ արձանները, բայց համենայն դեպս նորից քաղաքային մշակույթի և արվեստի գործեր էին, որոնց մի մասը գողացվել էր, կարելի է հիշել Շուշանի Կուրինյանի, Կիսանդրին, որը Պանթեոնից գողացվեց, այս բոլոր դեպքերի վերաբերյալ, և ինչու ոչ նաև նշեմ, որ ճանապարհաշինարները արձանի վերականգնման ընթացքում գիշերը այն ժամանակ, երբ չէին աշխատում վերականգնողները, դեպ գրանցվեց, երբ թիթեղներից պղնձյա մի քանիսը գողացել էին, և բոլոր այս դեպքերի վերաբերյալ կան համապատասխան հաղորդումներ և իրավապահ մարմինները զբաղվում են։ Որպեսի գործը չհասնի վանդալիզմին և պատիժներին, ըստ մասնագետի կարևոր է մշակութային կրթությունը և հուշարձանների վերաբերյալ տեղեկատվությունը հասանելի լինի և մատուցվի դեռևս դպրոցից։ Այս համատեքստում նախարարության համակարգմամբ դեռ նախորդ տարի ուսուցողական տեղեկատվական հոլովակ է պատրաստվել և փոխանցվել բոլոր հանրակրթական դպրոցներին կրթական ծրագրին զուգահեռ ցուցադրելու նպատակով։ Ծրագիրը կլինի շարունակական, իսկ ինչ պատիժ է կիրառվում վանդալիզմի դեպքում։ Քրեական օրենսգիրքը սահմանում է տարբեր, այսինքն մշակութային ժառանգության և հուշարձանի վնասման տարբեր աստիճանների համար, առանձնապես կարևոր հուշարձանների համար տարբեր պատիժներ են, ընդհուպ մինչև ազատազրկում, մինչև 6 տարի ժամկետով հնարավոր է կիրառվի։ Կոբայրավանքի Սեղանատան Սանահին Վանական Համալիրի Սուրբ Ամենափրկիչ Եկեղեցու և Գոշավանքի Սուրբ Աստվածածին Եկեղեցու տանիքածածկերը Դիլիջանի Շարամբերյանի անվան ժողովրդական արվեստների կենտրոնի մասնաճյուղի, ինչպես նաև Լոռի Բերդի Պարիսպների մի հատվածը։ Բոլոր այս հուշարձանները 2022 թվականի բյուջեով նախատեսված ծախսերով կվերականգնվեն, ամփոփեց Հարություն Վանյանը։ Անի Մնացականյան, Մկրտիչ Ոսկանյան, Ժողով Սեփյան, Իրական Լուրեր։